Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Ձեռք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն, զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզնով է ծաղկուն, մեզնով է անպարտ։ Ճիշտ այդպես։ Ինչ կողոչեմ, պարոն փոխգնդապետ։ Հետո էլ ասում ես, արտառոց դեպք տեղի չի ունեցել։ Մի հատ լավ քո ձևերով պատժի, որ խելքները գլուխները հավաքեն։ Եթե մեկ գյուղ դառնում է Վահան, գալիս ես դի դառնում է Մելիքսեթյան, չէ՞։ Ձեր այս տարբերակները որ չլսեի, շատ մեղմ էի պատժելու։ Դու ես պատժվելու ես ամեն ինչի համար, Խաչատրյան։ Ոնց ա դրածս կոֆեն։ Լավն ա։ Այս սենց են կոֆե դնում, ոչ թե քո նման։ Թափով խմենք ու գնանք քնենք, քանի քերը չի եկել մեզ տեսե։ Սիրուն չի։ Գալիս է, թող գա։ Բայց ոնց որ այսօր լավն ես ջղայնացած էր վրեդ, հա։ Գիտի թե դրանից բան ա փոխվելու։ Ուզում եմ մնացածի նման էլ ինձի ծառայացնի։ Խչո, որ ինքն ա իմ հետ այտենց վարվում։ Բա մյուսները ոնց կվարվեն իմ հետ։ Ուսապարկերը հագեք։ Դուրս եկեք։ Դուրս արի, ասեցի։ Ինչ ես ես գիշերով դուրս անում, քյար։ Հարցեր չտաս։ Ես քո ոչ մի հարցին չեմ պատասխանելու։ Վազի դուրս։ Պարոն փոխգնդապետ, 4-րդ վաշտի հերթապահ կրտսեր սերժանտ Տշտոյան։ Մինչև զորացրվել էդ, ես քեզ շարքային եմ դարձնելու։ Լավ տղերքին նայող հերթապահից տեսեք։ Ես ոչ մեկին էլ չեմ նայում, պարոն փոխգնդապետ։ Ես շտաբում էի, նոր եմ եկել։ Անցի այն կողմ։ Եթե որոշես մի հատ է վազացնի, թռնելու եմ։ Լավ էլի, Արամ ջան, ախպոր պես։ Լուրջ եմ ասում, ապե աբիդնի ա, երբ որ քեռին քեզ էսենց վիզ դրած ծառայացնում ա։ Լուչը Գինոսյանը հաներ վազացներ, քան թե ինքը։ Հասկանում եմ, ապեր, բայց որ փախնես, էդ քեզ չի փրկի։ Առանց էդ էլ ջղայնացած ա, հետը չունի։ Ես իրեն չեմ կարում ծառայեմ, ավելի լավ ա թող ինձ ուրիշ զորամաս տեղափոխի։ Հիմա հաստատ չի ուղարկի։ Ինքը ուզում ա մի հատ իրա ձևով քեզ ծառայացնի։ Հենում պարկած դիրք ընդունել։ Կատարել։ 1 2 1 2 1 2 1, 2։ Պամիդոր։ Պամիդոր։ Փոխանց երը։ Իսի տալիս ես ինչ անեմ։ Բա ի՞նչ։ Խիար։ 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 Ի։ Ո՞ւմ ես ասեմ խիար։ Է, պտեն ասեց։ Է, պտե։ Ինքը էլ է լապեր։ Ասել ես խիար։ Դե ռազը տվուց ասավ փոխանցի, ես է փոխանցեցի էլի։ Հե, հրազմիկ։ Է, լավ էլի տղեկ։ Խիար ես ասի։ Է, հա։ Պատասխանեք դու։ Հա որ խիարա, բա ինչ ասեմ։ Ո՞վ է խիար էրը։ Խիարը։ Էրը փեստուրին քու հետ էլի։ Դու։ Բա ի՞նչ։ Սուսարա դիհար, այդ ամենակարևոր մասն է։ Բայց ոնց որ այսօր ավելի է մեծացել փորդ։ Այո։ Մի օրում այսքան մեծացավ։ Այո, բա ինչ եղավ։ Հիմա տեխնիկան գիտես ինչպես է զարգացել։ Չէ, պետք է անպայման ասենք պապայիդ սրա մասին, քանի չի հասկացել ինչն ինչոց է։ Ոչ, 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 ես ամաչում եմ։ Մի ամաչի, կասենք դե հիմա ստացվել է, պատահական։ Ինձ թվում է ինքը մեզ կհասկանա։ Արսեն, պապան պիտի է, չի հավատա։ Բա որ քեզ սենց փորով տեսնի, բան չի ասի։ Մտքով էլ չի անցնի, որ հղի եմ։ Եթե էս տեմպերով է սաղմը զարգանում, կարող է վաղը դու ծննդաբերես։ Հիրավի։ Չէ, ես անպայման պետք է խոսեմ հորդ հետ։ Ինչ ասեմ, որոշողը դու ես։ Եթե դու գտնում ես, որ խոսելը մեր խուժանությանը ինչ-որ սփոփանք, ինչ-որ հույսի շող կբերի, ապա խոսիր։ Լավ։ Այս ինչ ձայներ են։ Այս ինչ է կատարվում ներսում։ Երևի մաման էլի սուրճի մեջ շաքարավազ ա լցրել։ Ուֆ, ամեն օր նույն պատմությունն ա։ Հա, բայց ինչ անենք, որ լցրել ա։ Դե պապան դառն ա խմում, չէ՞։ Մտնեմ չթողեմ ծեծի։ Էս ինչ եք անում, Մկրտիչ ձյա։ Էս անգամ ներում եմ, բայց մի հատ էլ եղավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոչինչ, ոչինչ, մայր իմ։ Պապան քեզ սիրելով ա խփում։ Նա երբեք չի ուզել քեզ ցավ պատճառի։ Արա, էս աղջիկս աչքիս հղի ա։ Էս ինչ խայտառակություն։ Այ աղջի, էս ես քո փորին նայելով անհանգստանում եմ մի քիչ, գիտես։ Էս այսօրվա ձմերուկի ձերդ հետ։ Ոչ, Մկրտիչ ձյա։ Հիմա ես ո՞նց ասեմ, որ մենք իրար հետ եղել ենք։ Այ քեզ հիմար դրություն։ Կարծես աշխարհը փուլ գա։ Ես երբեք նման իրավիճակում չէի հայտնվել։ Ոչ, ես չեմ կարող նրան ասել դրա մասին։ Ամեն դեպքում ծնող ա, լավ չի զգա իրեն։ Դե վերջացրեցիր մտածելդ։ Դեռ երկու էջ էլ պետք է մտածեմ։ Ես էս սերիայից գիտեք ինչ հասկացա, որ ծեծելը սիրելու նշան է։ Փաստորեն, այսքան վաղ ես ձեզ մի հատ լավ պիտի սիրեի, էլի չեմ սիրե, հե։ Է, դե լավ էլի, թողեք նայենք, վայ։ Էս սերիայում տղեն հորը չի ասելու, որ աղջիկը հղի է։ Կտենեք։ Ինչ գիտես։ Վայ, սերիալ նայած տղայնակ ենք, Ժանի, ուրեմն չգիտենք, որը որից հետո է։ Դե տեսեք։ Մեկ, երկու, մեկ, երկուս, մեկ, երկուս, Էս դեռ սկիզբն է, Արամ։ Ես հիմա քո հրամանները կատարում եմ, զուտ քո խաթր։ Դու քո խաթր ես կատարում, Արամ։ Ու գիտես չկատարելու դեպքում ես քեզ ինչ կանեմ։ 1, 2։ Ինձ չի հետաքրքրում դու ինձ ուր կուղարկես, լուրջ եմ ասում, հենց վաղն է կարաս ուղարկես։ 1, 2, ես քեզ սենց ուղարկելու եմ, բայց այն ժամանակ կուղարկեմ, երբ որ վրադ զինվորի շնորհք կգա։ Ինձանից լավ զինվոր չկա այս օրամասում։ 1, 2։ Չես հավատում, բայց տենց է։ Իջնել ձողից։ Պառկել։ Լավ էլի քյար շորերս նոր եմ լվացել։ Պառկել։ Ասա ինչքան ա պետք ջիմ անենք, մենակ մի պարկ ասու, խնդրում եմ։ Էնքան ես հող շնչելու, մինչև իմանաս որը որից հետո է։ Հիմա պառկի։ Ուզում ես հող շնչեմ, կշնչեմ։ Պառկի։ Սող է սող։ Հիմա ան է դրանց վազացնում ա։ Գիտեի՞ր, որ իրանք ստեղ քեֆերի մեջ են։ Չէ, ես շտաբում էի։ Լավ չէ։ Շատ վատ է։ Երբ որ իրանք գիտեն, որ հերթապան դու ես, իրանց տեղ ինչ ճղ կուզեն, պես կպահեն։ Նորմալ է դիգրեշտուն։ Թույլ ես տվել ուրեմն։ Իմանալով հանդերձ, որ դու ես տեղաց հերթապան, իրանք պետք է իրանց կատիկը շուտ խմած եղնեին ու երթային քնեին, ոչ թե կավիկություն անեին ստեղ։ Նույնը ես կարամ ասեմ։ Գիտեն վաշտում ես, ինչ ուզում տենց անում են։ Ով սեց ինչ կուզեն կենեն։ Ինչի տենց չի, ոչ մեկին էլ բացատրություն տալու չունեն։ Ինչ ըխտե չունեն։ Գլուխները սաղի թակ-թակ պատին կուտամ, ինչ ըխտե բացատրություն տալու չունեն։ Էս ի՞նչ կսես հրեշտում։ Ասում եմ էն ինչ որ կա։ Ոնց ուզում տենց անում են, որովհետև իրանց ոնց որ պետք ա չի ասվում։ Ինչի՞ չի ասվում։ Որովհետև մարդիկ հասել են դրան։ Իրանք ոչ մի բանի էլ չեն հասել ու չեն էլ հասնի։ Դրանց ընենց կսառցնեն, պատերին կկպնին, 2 տարի կապտած կծառայեն։ Քեզի բան։ Իրանց մենակ սառցնել է շողուլի կբերե։ Արագ, արագ։ Այսօր չեն քնելու գիշերը քեղ։ Մի հատ էլ որ ձեն հանեցիր, մենակով ամբողջ գիշեր փորի վրա ես անցկացնելու։ Հարց չկա։ Արամ, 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 վեր կաց, Արամ, չես լսում, չես լսում, Արամ, վեր կաց, հագնվի, գնա տղերքին հասի, շուտ արա։ Ինչ ա եղել որ։ Ֆիզո ա եղել, ի՞նչ ա։ Ֆիզո։ Արամ, վեր կաց, շուտ արա, արագացրու։ Ես ֆիզոին չեմ մասնակցում։ Ո՞նց չես մասնակցում։ Այ տղա, վեր կաց, արագացրու։ Գիշերը քանի ժամ պարոն Բշտիկյանը ինձ տաշել է։ Ես հիմա ո՞նց ֆիզո անեմ։ Էդ ինձ մի ասա։ Վեր կաց, արագացրու։ Զգաստ։ Լեյտենանտ Մուսայելյան։ Ազատ։ Էս ինչի՞ մինչև հիմա հագնված չես։ Քո հետ եմ։ Ես իմ ֆիզոն արդեն գիշերը արել եմ։ Մուսայելյան, ինքնապատրաստման ժամանակ Արամին սովորացնում ես արագ հագնվել։ Մի ժամ պարապում ես հետը։ Լսում եմ։ Դե դուք ձերը պիտի դնեք, էլի, ոնց ասեմ։ Դուք ձերը պտի դնեք, ձերը անեք, ես ոնց եկա, իմը դրի։ Հե, մի թողում է, թե իմը մնում ա դրած։ Ապեր, բայց արդեն ուշ չի իմ համար։ Ուշ է, բա ինչ է։ Հետո քեզ մի բան ասեմ, միշտ չէ ուղեղից զոր դու, մենակ լավ տղա խաղալով չէ։ Այսօր մեր ազգի մեջ շատ խորը արմատավորված է այդ լավ տղա խաղալը։ Էդի պտի հանվի, վերացվի, արմատախիլ անվի։ Հասկանում ես։ Բայց դու լավ տղա ես։ Լուրջ ես ասում։ Հա, դու լավ տղա ես իմ համար, գիտես խի, որտեւ դու էն ես ինչ որ կաս։ Ակրոբատություններ չես անում, էլի։ Ապեր, էս ինչ լավ բան ասիր։ Մեջս նենց ոնց որ հանգստացավ, էլի։ Բա չմեռանք, հոգեբան է դառնանք։ Բանում ենք մարդկանց հոգիներն այնպես, կարծես բոլոր հոգիների ու սրտերի բանալիները մեր ձեռքերում լինեն։ Ապեր, դու կարում ես, ունես էլի այդ տաղանդը, հո զորով չի։ Զորով չի, նիհար ջան։ Էս կյանքում ոչ մի բան զորով չի, իմացի։ Դաժե այն ինչը որ զորով ա, չէ՞։ Էդ էլ զորով չի։ Այսինքն։ Այսինքն, դու հմի էդի չես հասկանա, ապեր։ Այ, կմեծանաս, Մխոձյայի ասածները կհիշես ու կհասկանաս։ Բա։ Մխո, մեր զինգրքույկներն են հավաքում։ Մեր։ Դե զորացրվողների, էլի։ Ջան Երևան։ Իմ տուն, իմ կանաչ քաղաք։ Ավելի ճիշտ իմ քարե քաղաք։ Ճիշտ է, ժամանակին քեզ ասում էին վարդագույն, բայց հիմի դու ավելի ֆուլ վարդագույն ես դառել։ Ամեն ինչ անում են, որ քու վարդագույն իմիջը պահեն, քաղաք ջան։ Լավ ասիր, ապեր։ Դո վազեցինք, է։ Յա։ Արա, բայց որ ճիշտը ասեմ, արդեն այդ զորացրվելուս հավեսն էլ ա փախե, գիտես։ Դե ուր ես գնում, մնա էլի։ Հա։ Կարող ա քեզ խելոք պահես, այ բարակ։ Է։ Նիհար։ Է։ Պարոն Վարդանյան, նախար իմ զինգրքույկը տվել եմ իրանց մոտ, է։ Ինչի՞ շուտ տվել ես, որ շուտ զորացրել։ Չէ, դե ուզել էին, դրա համար տվել եմ։ Աչքից դու մի տարի էլ մնաս ծառայես այստեղ։ Էլ ավելի, պարոն Վարդանյան։ Ես էլ էդ կզեմ, է։ Հա դե, բա ինչ, գնաս տուն, ինչ ես անում, բարադի ֆրֆռալ ես էլ։ Հələ ոնց են նայում, է։ Ոնց որ սաղ ինձ զորացրել եմ, մնացել են իրանք։ Հե, բայց որ հավաքում են, մի բան կա, չէ՞, մեջը ուրեմն։ Այո, կա մի բան, հավաքել եմ, որ ասեմ, վերջի դիտողություններն անեմ, ինչ պակասում ա, տամ, ու ասեմ, ստեղից գնացեք, պրծնեմ ձեզանից։ Այո, որ դուր եկավ։ Փաստորեն, այսօր էգուց ա մեր գնալը։ Այո, քաջիկ։ Ես պատկերացնում եմ, ինչքան եք տխրելու առանց մեզ։ Այ տղա, ես ասում եմ, երբ եմ պրծնելու ձեզանից, դու ասում ես, տխրելու եմ։ Էդ դուք եք տխրելու, դուք։ Գնալու եք տուն, լացելու եք, ասեք, նորից հետ տարեք բանակ, բայց ոչ ոք չի բերելու հետ։ Հա, լուրջ բան եմ ասում։ Իսկ դու, Դանիելյան։ Ինչ, Մինասյան։ Ես բան չսի։ Բայց ուզում ես, չէ՞ ասեիր։ Առանձին, եթե վերջացրել եք, խոսանք, պարոն Վարդանյան։ Լավ էլի, Մինասյան։ Դե պարոն Վարդանյան, ցավը տանի, այսօր էլ թող անցնի, էգուց սկսենք։ Հա, ես չասեմ, եկա Մելիքսեթյան ասելու ա։ Հա, Մելիքսեթյանին կսեք, որ Վարուժը գիտե, խաբար է արդեն։ Մինչև երբ ես այդ տղուն ստե պահելու։ Ինքը մի արդեն պետք է տան ճամփին ելներ, բայց ընկերոջ պատճառով մնացել։ Տո սկի սպաները տենց սադիստ չեն, Մինասյան։ Դե պարոն Վարդանյան, հազիվ հավեսի ենք, թողեք ծառա էլի, համե դուք սեցիք, դե երտատուն ինչ պիտի, բարադի պիտի ֆրֆռա էլի։ Մինասյան, ես իրավունք չունեմ իրան չասեմ, որ հրամանն եկել ա։ Երեկ պիտի ասած լնեի։ Ցավը տան, այսօր է թող անցնի, էգուց առավոտ ես իմ ձեռոց կանեմ, ստեղից կլարեմ, դուք вообще պրոբլեմ չեք ունենա։ Ախպեր, ես իմ դե, դու գիտեք։ Պայմանավորվանք։ Ինչ էր ասում որ։ Բան էր, ապետ զորացրվողների թեման էր, էլի։ Անանջարանից խի առանձնացր իր այդ որ։ Դե էլի այդ թեմայի հետ էր կապված։ Մինաս, ինչ եք պահում ինձանից։ Ինչ ենք պահում։ Ոնց որ չեմ զգում, մի բան պահում եք, էլի։ Всё, միշտ կպահենք։ Դու պահողն էլ ես դու, ասողն էլ ես դու։ Մինաս, ինչ ես պահում է ինձանից։ Զավակ ջան, կոնկրետ դու դեղ չբերես, հա։ Ա, դե երեկվանից զգում եմ մի բան է ինչի, էլի։ Դավեք էլի տեղը, յանի բան, մի բան ինչի։ Բտում կերտակ, տրամադրություններս տեղը չէ։ Էդ ա պատճառը։ Հա բը, սաղդ կերտակ, բաշտը կդարդկվի, ինչ պիտի անենք, անտրամադիր պիտի ելենք ֆրֆռանք։ Արա, չեմ հասկանում, զին գրքույկս տվել եմ, ձե ինչ են անում։ Մի հատ ելեմ այսօր իթամ կադրերի բաժին տնամ, ինչ են ասում։ Վարուշ ջան, մի վառաս, Սորյանի խաբար կենեն, համե գործունիս։ Կամանձիրը չղայնացել եք, սե ով ուզենա, երբ ուզենա մտնի։ Դիա, զորամասը երթապահին զգուշացրել է, որ շտապ հեչ մարդու չթողնի։ Դե Մելիքսեթյանին ասեմ, թող ինքը ճշտի։ Հետաքրքիր տղա է, ցոտկան չեպեներ ես ունեցել, կուզես քեզի շուտ զորացրեն, հա։ Էլ որ զորացրեն, պիտի քո եղնիս։ Ա, չգիտեմ է։ Ուրեմն մարդ է զորացվի, բայց դրա մասին չի իմանա։ Օ, լավ, ընկեր, չեղնեի երեկ կսեի դոր մասին։ Դա մի օր մե մնա, էլի շփվենք իրար հետ։ Շունք էլ մեր ընկերն է։ Դիգե երկու օր ոդը տերես քաղաք, էլ ստեղ եկող չէ։ Դու համար էլ կսեմ, էս գլխից պատժենք, էլի։ Վերոջը զինգրքույկներն են հավաքում, ապեր։ Ա, ինչ են։ Զորացրվում ենք, ապեր։ Ա, ինչ են։ Զորացրվում ենք, Մելո ջան։ Հա, ախպեր, գնացեք, զորացրվեք, ինչ են։ Վայ, լուրջ, ե՞րբ։ Այ մարդ ձև չկա, մայ զորացրեն, անկապ խոսանք։ Վայ, հավաքում են, Մելո ջան, այդ նշանակում որ այս քանի օրը կգնանք։ Վայ, դե հանի տորում ես սպասում։ Առ, տարեք տվեք, ձեր հետ էլ զորացրվեք։ Հանի եկել են լավ բան կսեն, տները չինվի։ Լավ լուրջ էր։ Չէ, լավ չէ, չեմ ուզել զորացրվեմ, գործեր կա ստեղ։ Ինչ գործ։ Հələ մեկը կա, որ ինչ ես մրսցրել։ Հա, մարդ կա, որ ինչ եմ մրսցրել է։ Էդ ո՞վ ա որ։ Լավ, սուս, կեղնի այդ մեկին է թողնաս ես մրսցնեմ, կարելի է։ Լավ էլի, ասա տենամ էդ ո՞վ ա։ Այ մարդ, քեզ ինչ անպայման պիտի իմանաս։ Եթե դու մինչև զորացրվելը չհասցնես, կարաս հանգիստ այդ գործը թողես իմ վրա, ես կանեմ։ Վախ, քու ցավը տանեմ։ Լսե, քու մրսը ծրածդ մի ամե պիտի մրսցվի, գիտես, չէ, կոնտրոլնի։ Կամ իմ մրսը ծնելս ու քու մրսը ծնելդ նույնն է, աղջիկ ջան։ Ես լուրջ եմ ասում, այդ գործը թող իմ վրա։ Հիմա քո ուղեղը 1000 ֆրոնտի վրա աշխատում է։ Կյանքս դիք մեծն Նապոլեոն Բոնապարտն էր, որ համ կխոսար, համ կգրեր, համ կկարտար, նույն ժամանակ անթվացում, էլի, համ կարտասաներ։ Իսկ ես այդ ամեն ինչը սաղ իրար հետ կենեմ, զուգահեռ էլ ձերի հետ կմրսցնեմ, պես որ արխային։ Նապոլեոնին ուր ա տենց բախտ։ Դու ավելի ուժեղ ես։ Ախ, Կարինե, Կարինե, իմ երազանքների տիրուհի։ Հեսա քիչ մնաց, հեսա ես գալիս եմ քո մոտ։ Քո երազանքների ասպետը հեսա մի հատ սպիտակ ձիա վերցնում ու պոկվի քո մոտ։ Արա, բայց սպիտակ ձի հիմա որտեղից ճարեմ։ Հա, հա, գալիս եմ, գալիս եմ։ Մենակ մի հատ Սարոշկա է պետք, կարբիտ։ Արա, Սարոշկա, Սարոշկա։ Եթե կարաս բեր այսօր հասցրա։ Արա, բայց դու ինչ բառադի ես, արա։ Էսա որ զորացրվա գալու եմ քեզ նատուրի բանակ ուղարկեմ։ Արա, տնեցիկ ինչ ասես որ ուվերնյատ եմ ըլլում։ Ուզում եմ անակնկալ ըլի։ Կոնկրետ օրը չգիտեմ ու չեմ է ասի, որովհետև ուզում եմ սյուրպրիզ անեմ։ Նայեք, հանգարտ չխառնվեք իրար։ Երբ կզորացրեն, կզորացրեն։ Ապեր, հլը արի էլի։ Ապեր, ասում եմ, դուք ձի պահում էիք։ Չէ, Ազիզ։ Բայց ձեր գյուղում ձի կա, չէ՞։ Հա, ոնց չկա։ Ապեր, ինձ մի հատ սպիտակ ձի ա պետք։ Ուզում եմ ոնց որ սպիտակ ձիով գնամ Կարինեիս մոտ, էլի։ Առնես, թե ոնց։ Թե ոնց։ Ա, չէ, տենց ոչ մեկ քեզ ձի չի տա։ Հա, բայց քո խաթր էլ չեն տա։ Դե իմ խաթր կարան գեղը մտան, կռուգ-մռուգ անես, բան անես, էլի, բայց գեղիցը չես կարա հանես, էլի։ Փաստորեն չեղավ, էլի։ Դե լավ, հիմա ինչ ա եղել, ես էլ սպիտակ կոշիկներով կգնամ, հիմա ինչ ա եղել որ։ Վայ, Կարինե ջան, ոնց եմ ես կարոտել քեզ։ Հեսա սպասի, ես հասնելու եմ, հասնելու եմ, գտնեմ քեզ, այսեն ծնես պինդ գրկեմ ու էլ բաց չթողեմ, հա։ Զգաս։ Ազատ։ Այդտեղ Համբարձում, էս ինչի՞ չես պատրաստվում։ Հեսա, հեսա, գնամ շորերս փոխեմ ու գնամ, պարոն Վարդանյան։ Ո՞ւր գնաս, այ տղա։ Դու այսօր վերակարգ ես ընդունում, մոռացել ես, օրապահ ես։ Դե լավ էլի, պարոն Վարդանյան։ Չի լավ էլի, տղա։ Էշը կերես, պոչ ուզում ես թողես, վերջի վերակարգ տա։ Բայց ում հետ եմ լինելու, պարոն Վարդանյան։ Մեխակի։ Ախր լավ էլի, պարոն Վարդանյան, այնտեղ էլ մի քիչ մուխանա տա, հանկարծ օին բան չբերի գլխիս, հիմա էլ վերջի օրով։ Հələ սրա պատվերները, դու իրա գլխին օին չբերես, ինքը քո գլխի չի բերի։ Հմբոյի հետ։ Հա։ Դու լավ էլի, այ ապենյակ։ Լուչենձի ասես գլուխդ 23 անգամ խփի ես պատին, քան տես բան ասես։ Երեկ որ վերակարգը կարդացի, ինչի՞ չխփեցիր։ Ախր ես հմի Էլի շատ իմանայի, որ այսօր զինգրքույկները հավքելու են։ Ես արդեն զորացրված եմ, Տյոմ ջան, պատկերացնում ես։ Արա ես խորանում եմ, որ ես եմ զորացրված։ Այդ հմբուն հմի ինչ ցրված ու ցվրված է։ Ռշտուն ճաղավ ժամանակ չկա։ Ինչ որ պիտի անենք, շատ արագ պիտի անենք ու կազմակերպված։ Ինչ ես ուզում անենք։ Ընկեր, եթե մի Արամին իրա տեղը ցույց չտանք, եկուց մյուս օր մեզնից հետո ստեղ մնացող տղեկի համար շատ դժվար կեղնի։ Ու բացի դժվար եղնելուց, մինչև ես իրանք գծերից չգցեմ, ստեղից չեմ երթա։ Ուզում ես հետևից տաբիժնիկ թողես։ Դե լավ էլի սաղ վաղ այդպես ենք սա, էլի որ հասել են կեսօրը։ Պատճառ եղնի չեղնի ես իրան պիտի պատժեմ, կամ ինչի պատճառ չկա, լիքը պատճառ կա, պռախոդ էին, կդիկ մեկ։ Երկրորդը, էրիկ է մենակ որ իրա պատճառով Պշտիկյանը կուզե քեզի կոչումազրկի։ Դե բանը ասել է, հո չի անի։ Չեմ ճոգ, ընկեր, չես ուզե, հա, Արամ, եթե հարց ունենաս։ Չես ուզե գլուխդ անցավ, գլուխդ գլխացավի տակ տնես։ Չես ուզե մի էր, ընկեր, ես մենակ կինեմ։ Երկրորդ վաշտի օրապահ, եֆրեյտոր։ Լսում է։ Հմբո, Հմբո ջան, ապե ջան, լսի ինչ եմ ասում, եթե դու չեպեչարիր, չէ՞, եթե նորմալ բարով խերով ես վերակարգը հանձնենք, ես քեզ խոստանում եմ ուղարկեմ Ռուսաստան զորացրվելուց հետո, քու Կարինեի մոտ։ Լուրջ օպեր։ Ինձ կասկածի նշույլներ եմ տենում մոտդ ոնց որ։ Ապեր, հարց չկա, ես вообще չեպե բան, ոչ մի բան չի լինի։ Պրոստը ուզում ես դաժե քո տեղն է ես կկամ։ Չէ, պեչ, քու տեղը կայնի, այսինչ չի, այսենց վզովը, Հմբո ջան, կայնի, իմ տեղը ես իմ ամբողջ վեհությամբ կգամ կկայնեմ, սաղ նորմալ է, էլը։ Հոմո, ինձ թվում ա, որ մերոնք ինձ տենան, вообще չեն ճանաչի, ապեր։ Ինձ էլ ա տենց թվում։ Շատ եմ մեծացել։ Դու չես մեծացել, է, քիթդ ա մեծացել, քիթդ։ Ախ, արա։ Գագ, գարը ջուր խմելով ենք տուն գնալու։ Հապա ոնց ամոչ։ Արա, ինձ թվում էր, էլ մենք вообще չենք զորացրվի, գիտես։ Երևի սաղ ծառայողներն էլ տենց են մտածում։ Գնանք, մի հատ գործ տնենք, հարստանանք, համո ջան։ Բայց ինչ գործ։ Դե մի հատ ինչ-որ բիզնես էլ այնտեղ կմտածենք արդեն հաստատ։ Բայց բիզնեսի համար փող ա պետք։ Ապեր, ամեն ինչ էլ կստեղծենք, համո ջան, ամեն ինչ։ Մենք ինքան ենք հարստանում, ջիգեր ջան, որ ամիսը մեկ մի հատ մեքենա փոխենք։ Մելոյին էլ կպահենք մեր մոտ աշխատող։ Սաղ օրը կաշխատացնենք։ Բա ոնց կաշխատացնենք, կաշխատացնենք, վերջում էլ կասենք, դու մեր պահանջներին չես համապատասխանում։ Женюсь, женюсь, какие могут быть игрушки? Երկրորդ վաշտի օրապահ։ Ինչ եղան օրապահ։ Հեսա գալիս ենք, պարոն կապիտան։ Ինչքան պետք է սպասել։ Տենց եք տագնապանում։ Էրե հնդու, էրե մորս պայծառարև, ես հələ դաժե մտածում եմ ձեր այդ սվադեբնի պուտիշեստվյան էլ կարող է ես կազմակերպեմ, գիտես։ Հա, բայց մի պայմանով։ Ու այդ պայմանը դու գիտես։ Այո, որ չեպե չանես։ Հարց չկա, ապեր, մենք ոնց պայմանավորվել ենք, հաստատ տենց է կլինի։ Բայց ուր ուղարկես։ Երաբական էմիրություններ, լավ է։ Հանդիրա։ Դե վերջացավ։ Ու միշտ հիշի, ապեր, եթե այսօր դու կարենաս մեզ պաշտպանես թշնամուց, վաղը չէ մյուս օր էլ դու քո ընտանիքը կարաս պաշտպանես, ապեր։ Էսի միշտ հիշի, ապեր։ Տագնապ! Հիմա ինձ հարց մի տվեք։ Տագնապային գիշեր ա լինելու ձեր համար էս գիշեր։ Սրա բախտը միշտ է բերում է։ Չհասկացա, ավտոմատս ուր ա։ Այս զորամասում ես քո քեռին չեմ։ Ինձ կդիմես պարոնով, ոնց որ մնացածը։ Ինչի՞։ 10 րոպեն մեկն էս խոստումներ եմ տալի, որ էնի դժվար է չեպե։ Էս ի՞նչ է։ Էդի Պոլիս 4 չի։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ Սասեեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Ձեռք բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։